Հայրիկիս հիշատակին, դեր պայտե ձի չհեցած, բախտի ձիուց ընկացած։ Հին ճաղացի մեղմ հարաչը, ջրի վաչը հին ճաղացի, ինձ է բերում հորս կանչը, բուրմունքի պես հորսացի։ Պարտք մնացի հայրիմ ես քեզ, հայրիմ ես քեզ պարտք մնացի, չթողեցի մի օր շնչես բույրը, որ տուտ վաստակացի, քեզ խլեցի մատաղ գրկես, մանու կարևը սարնոտեցին, չթողեցին այժմ տեսնես ուր է հասել քո հույսի ձին։ Պարտք մնացի մանկուց ես քեզ, քո ինձ տված հացի բերով, չթողեցին երբ ծարավես մի ջուր տայի քեզ իմ ձեռով, ոտքերի տակ ձգեի ողջ ծաղկե փնջերն իմ քնարի, օրհնությունը քո հայրագոչ պահեր կյանքում ինձ միշտ բարի։ Հայրիկ, անգամ շիրիմ չունես, չարժանացար գետիմ լացին, պարտք մնացի ողջ կյանքս քեզ, պարտք եմ հայրիկ, վայ եմ հացի։ Գիտես սակայն աշխարհն էլ չար, որ մահիկը սիրտը խրել, մերցրել է ոչ թե մի հայ աշխարհը մերցրել։ Հազար պարտք եմ հայրիմ ես քեզ, դեռ չեմ հեծել վրեժիս ձին, ահ, դեռ պարտք է Աստված էլ մեզ, որ դարեր եղեռնեցին։